Ես փոքրիկ մի աղջիկ իմ անունը Աշխենիկ կանֆետից ծամոնից շատ եմ սիրում խաղալիք Լիմպոպո մանկական կենտրոնը հրավիրում է իր աշխարհ բոլոր 1.5-ից 6 տարեկան փոքրիկներին։ Շաբաթը 6 օր 8:30-ից մինչև ժամը 19։ Հասցեն Արաբկիր 39 1B։ Հաղորդմանն աջակցում են Շուշան աքսեսուարների խանութ սրահը, NN գեղեցկության սրահը։ Միլի Մարեցի խանութ սրահ հագուստ գործնական ու հաջողակ կանանց համար։ Դասական կոստյումներ, այդ թվում Ջինո Անջելի դասական կոստյումների հայտնի բրենդի ողջ տեսականին միայն այստեղ։ Երեկոյան չկրկնվող զգեստներ հայտնի եվրոպական արտադրողներից, նաև պայուսակներ, աքսեսուարներ։ Ուշադրություն, տեսականին այստեղ թարմացվում է 15 օրը մեկ։ Սայաթնովա Նալբանդյան փողոցների խաչմերուկ։ Միլի Մարեցի։ Այցելեք, եղեք ինքնատիպ, ընդգծելով ձեր հմայքը։ Բարի օր տիկնայք և պարոնայք, բարի օր իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, հայկական երկրորդ հեռուստալիքի ուղիղ եթերում ինչ է ուզում կինը նախագծի այսօրվա թողարկումն է, ես ողջունում եմ բոլոր մեր հեռուստադիտողներին։ Սիրելի հեռուստադիտողներ, յուրաքանչյուր աշխատանքային օր ժամը 17-ից 18-ը հայկական երկրորդ հեռուստալիքի ուղիղ եթերում միասին փորձելու են գտնել հավերժական այս հարցի պատասխանը ինչ է ուզում կինը։ Մեր թողարկումներում յուրաքանչյուր օր մենք անդրադառնում ենք խնդրի, որը գտնվում է կնոջ ուշադրության կենտրոնում։ Այս շաբաթը բնականաբար բոլորիս համար ավելի տոնական է, անկախության 20-ամյակն ենք նշում։ Երևի շատ ու շատերի համար իսկապես երազանքի շաբաթ է, սա կարողանանք ըստ ամենայնի նշել նաև մեր տներում։ Այնուամենայնիվ խնդիրները, որոնք անկախության տոնի ընթացքում դրանից առաջ ու հետո, կարծում եմ շատ ու շատ փոփոխություններ չեն կրել, կանայք միշտ մտածում են այսօրվա, վաղվա և նախ և առաջին հերթին երեխաների մասին։ Կարծում եմ այսօր շատ հետաքրքիր հյուրեր ենք ունենալու տաղավարում և միևնույն ժամանակ կարծում եմ, որ շատ կարևոր խնդրի մասին ենք խոսելու։ Մեզանից յուրաքանչյուր մայր նախ և առաջ ուզում է, որ իր երեխան լինի երջանիկ, կարողանա ներկայացնել, դրսևորել բոլոր այն ունակությունները, որ ունի, բայց շատ հաճախ այս ճանապարհին սխալվում ենք, ինչպես անել, որպեսզի երեխայի մեջ եղածը կարողանանք բացահայտել, եւ ի վերջո որտեղից է պետք սկսել, հաստատ առաջինը բեմից չի, որ պետք է սկսել։ Մասնագետները շատ ավելի ամբողջական ու մանրամասն այսօր այս մասին կխոսեն, վստահ եմ, որ եթե դուք որոշում եք, արդեն մտածում եք ձեր երեխայի վաղվա օրվա մասին, նշանակում է այսօրվա թողարկումը մեր նախագծի ձեզ հատկապես հետաքրքիր պիտի լինի։ Մինչ ինձ համար շատ հետաքրքիր ու հաճելի հյուրերին տաղավար հրավիրել, այս պահին ուզում եմ հիշեցնել մեր հովանավորների մասին։ Ինչ է ուզում կինը նախագծի հովանավորն է Միլի Մարեցի խանութ սրահը, այն գտնվում է Սայաթնովա Նալբանդյան փողոցների խաչմերուկում եւ առաջարկում երեկոյան ու դասական հագուստ, որը կարող է ընդգծել ձեր եզակիությունը։ Սակայն իհարկե եզակիությունն ընդգծելու համար նաեւ անհրաժեշտ են շատ կարեւոր ու հետաքրքիր լրացումներ։ Հենց այս լրացումները հետաքրքիր աքսեսուարների ձևով դուք կարող եք ձեռք բերել Թումանյան 38 հասցեում գտնվող Շուշան աքսեսուարների խանութ սրահից։ Ինչ վերաբերում է վարսահարդարմանը, դիմահարդարմանը եւ կնոջ գեղեցկությունն ընդգծող այլ ծառայություններին, ապա մեր առաջարկը մնում է նույնը, այցելել Սարյան 16 հասցեում գտնվող NN գեղեցկության սրահ։ Այս պահին սիրելի հեռուստադիտողներ, ուզում եմ սիրով հրավիրել մեր հյուրերին, որովհետև վստահ եմ, որ այս թեմայի շուրջ որքան էլ խոսենք, շատ ավելի ամբողջական, հետաքրքիր եւ արդեն ճանապարհ անցած պատասխաններ չենք ունենա տալու ես եւ դուք, որքան մեր հյուրերը։ Հիմա ուզում եմ սիրով հրավիրել այստեղ մեր տաղավար Կրթության եւ Գիտության նախարարության Կրթության ազգային ինստիտուտի հոգեբան Տիկին Կարինե Խուդաբախշյանին, համեցեք Տիկին Կարինե։ Բարև ձեզ, շատ շնորհակալ եմ, ուրախ եմ, որ այստեղ եք, համեցեք, նստեք, լավ է տրամադրությունը։ Բարձր տրամադրությամբ, շատ լավ։ Կարծում եմ, որ երեխաների, այսինքն մանկական հոգեբանի մասնագիտությունը ամենաև հետաքրքիրն է եւ փնտրվածը, նաեւ հիմա արդեն էստեղ մեզանում, Հայաստանում եւս։ Մենք այսօր խոսելու ենք այն մասին, թե ինչպես պետք է սկսել երեխայի հատկապես երաժշտական դաստիարակությունը, որտեղից պիտի սկսել, որ ավելորդ ծանրաբեռնվածություն չլինի եւ երեխան անի այն, ինչ պիտի անի այդ տարիքում։ Այստեղ մենք սխալներ շատ ենք թույլ տալիս ձեր վերլուծության վրա։ Ըստ հոգեբաների, ուրեմն երաժշտական ունակությունները եւ երաժշտության սերը երեխաների մոտ առաջանում է դեռ
հղիության շրջանում, երբ ասում են, որ ճիշտ կլինի, եթե դեռ 4 ամսեկան հղի մայրը, ուրեմն օրվա ընթացքում առնվազն 1 ժամ լսի դասական երաժշտություն, որը եւ ուրեմն շատ լավ է ազդում եւ մոր վրա, հղի կնոջ վրա եւ երեխայի վրա։ Եվ երաժշտական դաստիարակությունը եւ ընդհանրապես դաստիարակությունը համարում են, որ դեռ 4 ամսեկան երեխան սաղմը ուրեմն կարող է ընկալել եւ հասկանալ։ Եվ ծնունդից հետո ուրեմն ասում են ճիշտ կլինի, երբ որ օրը 2 ժամ առնվազն երեխան լսի երաժշտություն։ Եվ մինչև 3 տարեկան հասակը ուրեմն ձևավորվում է երեխայի ճաշակը, թե ինչպիսի երաժշտության հետ նա սեր կունենա եւ կցանկանա շփվել։ Դրա համար խորհուրդ է տրվում, որպեսզի բոլոր մայրերը չմտածեն, թե փոքր երեխան չի լսում, չի ընկալում, չի հասկանում եւ հենց այդ ժամանակ ձևավորվում է ուրեմն ճաշակը։ Շատ լավ, բայց եթե մենք մի քիչ ավելի մեծ տարիքի գանք, արդեն մենք հիմա շատ մրցույթներ եւ կատարումներ երեխաներին բեմի վրա արդեն հրաշալի է, իհարկե դժվար է այստեղ քննադատել։ Այնուամենայնիվ, այնինչ մենք այսօր լսում ենք երեխաների մատուցմամբ, կատարմամբ, բնականաբար յուրաքանչյուր ծնող ուզում է շատ հարմար երգ ընտրել, շատ լավ ներկայացնել։ Ստացվում է դա, թե այստեղ թերացումները շատ են ձեր դիտարկմամբ։ Ես կարծում եմ թերացումները շատ են լինում այն դեպքում, երբ որ ծնողները իրենց ցանկություններին են ընդառաջ գնում եւ մտածում են միայն երեխան եթերում երևա եւ երաժշտության կամ երգի ասպարեզում ինչ որ առաջադիմություն ունենա եւ բեմում երևա։ Սակայն պետք է հասկանալ երեխայի նախասիրությունները, ցանկությունները եւ եթե ըստ դրա շարժվեն, ուրեմն ավելի ճիշտ կլինի ամեն ինչ եւ ամեն ինչ իր տեղում կլինի։ Շատ շնորհակալ եմ, ես ուզում եմ մեր բոլոր հյուրերին հրավիրել եւ հենց այս կետից էլ արդեն շարունակենք։ Սիրելի հեռուստադիտողներ, այս պահին ուզում եմ սիրով տաղավար հրավիրել առաջին փսիխոտիկ էպիզոդի կլինիկայի սոցիոլոգ իրավաբան, շատ ու շատ երգերի խոսքերի հեղինակ Ռուզաննա Զոհրաբյանին համեցեք։ Տիկին Ռուզաննա, բարև ձեզ, շատ շնորհակալ եմ, ուրախ եմ, որ այստեղ եք, լավ է տրամադրությունը։ Մարտական։ Շատ հետաքրքիր է, ձեր այնքան հետաքրքիր, այնքան հաճելի մանկությունը ետ բերող ու այսպես իր բոլոր գույներով տեսանելի դարձնող բառերից հետո մարտական տրամադրությունը։ Սա ինչ-որ առումով կապվում է։ Այո, որտեվ ամեն անգամ նոր երգ գրելուց առաջ բառերը ես մտածում եմ, այ ես ինքս ինչ կուզենայի վաղ մանկական հասակում ինչն է ինձ մոտ մնացել անկատար, ինչի մասին կարելի է գրել, ինչ են սիրում երեխաները, ուրախ, վառվռուն, ինքնատիպ թեմաներով երգերի բառեր, գույնս գույն, այնպիսին ինչպիսին մեր մոլորակն է։ Շատ լավ, եթե կարողանանք, այ մեզ ասում են, թե ավելի քիչ են մանկական երգերը, մանկական բառերը, որովհետև մենք տեսնում ենք, թե հիմա շինծ ու այսպես բառերը ուղղակի իրար հետ կապվում են եւ դառնում է մանկական երգ։ Փաստորեն, եթե ավելի ուշադիր լինեն, ավելի հակառակ կողմից մանկությունից գան, ամեն ինչ ավելի լավ կստացվի։ Շատ հետաքրքիր է, պետք է ուղղակի իմանալ, թե տվյալ երեխան ինչ է սիրում։ Դրա համար ինձ համար ավելի հոգեհարազատ է սկզբից գրում են բառերը, այնուհետև տալիս եմ երգահանները դրա հիման վրա գրում են երաժշտությունը։ Խաղալիքների մասին, ինքնատիպ, օրինակ Ռփսիմե Ղրիմյանի, Գայանե Բաղդասարյանի, իրենց հետ գրել ենք երգեր, որոնք ասենք տարբեր փառատոններում, արևներ, արևիկ, արժանացել են պատվոգրերի, տարբեր մրցույթ փառատոններում հնչել են, դարձել են խիտեր, այսինքն այն, որ երեխաների հոգուն դա հոգեհարազատ է, իրենց մատչելի է, իրենց սիրելի է։ Պիտի մանկանաս, այսինքն ցանկացած կին հոգու խորքում մանուկ է եւ ինքը մտածում է, այ եթե ինքը երեխա լիներ, ինքը ինչ կուզենար, որ իր համար անեին։ Շատ շնորհակալ եմ, շատ հետաքրքիր է, որ ձևակերպման մեջ հենց այդպես առանձնացրիք ցանկացած կին։ Կանանց մոտ ավելի լավ է ստացվում։ Շատ շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Այս պահին սիրելի հեռուստադիտողներ, ես ուզում եմ հրավիրել մեր տաղավար, մեր հաջորդ հյուրին։ Երբ ասում եմ, որ մանկական երգերը ավելի քիչ են, ակամա ուզում եմ այդ երգերը, որ սկավառակը ես շատ շնորհակալ եմ, որ ունեմ, որը որ լսում եմ մանկապարտեզներում, դպրոցներում, մանկական միջոցառումներում եւ որը որ կարողանում է մեզ տանել դեպի մեր մանկություն։ Այս հեղինակի երգերը ես ուզում եմ դնել, որպեսզի լսեն եւ հասկանան, որ ոչ,
Շատ փնտրելու դեպքում հնարավոր է գտնել իսկապես մանկական երգեր, որը մանկան հոգուց է բխում եւ յուրաքանչյուր մանուկի երեխայի համար իսկապես հետաքրքիր ու հաճելի կլինի, շատ ավելի խոսուն կլինի հենց այս թեմայով երգել եւ հենց այս երաժշտությունը։ Հիմա ուզում եմ սիրով հրավիրել Կրթության գիտության նախարարության Կրթության ազգային ինստիտուտի երաժշտության մասնագետ երգահան Հռիփսիմե Ղրիմյանին, բարի օր Հռիփսիմե։ Շատ շնորհակալ եմ, որ այստեղ ես, մենք շատ անգամ առիթ ունեցել ենք հանդիպելու եւ շատ ուրախ եմ, որ երբ այն ժամանակ դեռ նոր մի քանի երգեր էր, այդ երգերից հետո կարողանում ես նույն այդ տրամադրությամբ շարունակել մանկությունը լրիվ քո մեջ պահում ես, հա Հռիփսիմե։ Շատ հուզիչ էին խոսքերը Լիլիթ ջան, որ հնչեցին։ Իրոք ամեն անգամ երբ գրում ես մի գեղեցիկ երգ, մի լավ ստեղծագործություն, կամա թե ակամա մտածում ես, միթե սա այն վերջին կետն է, որ դու սրանից հետո էլ երևի թե սա կլինի քո ամենալավագույն երգը։ Այդ պահին միայն այդ կարծես հոգեկան վիճակն է ինձ մոտ լինում, բայց երբ հաջորդ անգամ գրում ես մեկ այլ երգ, որը չի զիջում նախորդին եւ կարելի ասել նույնիսկ գերազանցում է իր երաժշտությամբ, երաժշտականությամբ, այո, տրամադրությամբ շատ կարեւոր է։ Չի կարելի երևի թե երգերը համեմատել իրար հետ, ամեն երգ ունի իր համն ու հոտը, իր գույնը, այո, աննախադեպ են իրոք կարելի ասել, ուստի ես աշխատում եմ, որպեսզի այդ ամենը լինի բազմերանք գույներով, ամեն անգամ փոփոխություններ եմ մտցնում, կապված տեքստերի հետ, երաժշտության այդ ինտոնացիաների հետ, քիչ հետո երևի այդ ամենից կխոսենք, ինչպես է արվում, ինչպես ենք գրում, ինչեր ենք օգտագործում, որպեսզի գրավեն մեր փոքրիկներին։ Երգերը հնչում են միջոցառումների ժամանակ նաև մանկապարտեզներում, դպրոցներում, նախադպրոցական հաստատություններում, դպրոցներում, ռադիոյում, տարբեր համույթների կողմից ականատես ենք լինում բազմիցս այդ ելույթներին, շատ անգամ նաև անակնկալ տեսքով, կարծես չենք մտածում, որ այ հիմա պետք է կատարվի այդ երգը, չգիտեմ, ամեն անգամ հուզվում ենք, ապրում ենք այդ ամենով, վերհիշում ինչպես է գրվել, քիչ հետո Ռոզաննան էլ երևի կպատմի ինչպես ենք գրել շատ երգեր, որոնք մեկ տարուց ավելի հուզում են մեր ռադիո լսողներին։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Մենք հիմա այսօր մեր նախագիծը կոչվում է «Ինչ է ուզում կին», մենք այստեղից իհարկե երգի մասին կխոսենք եւ հոգեբանության նաեւ երգի։ Միևնույն ժամանակ կարծում եմ, որ պիտի օգտվենք առիթից, որ մասնագետներ են նաեւ մեր տաղավարում եւ խոսենք, եթե ծնողները երեխային ուզում են որոշակի կատարումներ, ինչ պետք է առաջարկել, ինչից է պետք սկսել, որովհետեւ այն ինչից այսօր հաճախ սկսում են, կարծում եմ, որ սրանով մենք չենք օգնում երեխային, այլ վնասում ենք ուղղակի։ Ես ուզում եմ հիմա բնականաբար մենք խոսում ենք ծնողների մասին, մարդկանց մասին, ովքեր ունեն երեխաներ, որոնց մեջ նկատելի է հատուկ ունակություններ, հատուկ շնորհը երգի եւ սերը բեմի հանդեպ։ Այնուամենայնիվ ինչպես են սկսել, ինչից են սկսել եւ որ կետն է իրենց համար դարձել այդ առաջին քայլը անելուն ամենահարմարը։ Հիմա ես ուզում եմ հրավիրել տաղավար, կարծում եմ բոլորը նրան շատ լավ ճանաչում են, մանկավարժ Գոհար Ավագյանը, որին բոլորը ճանաչում են հենց այսպես տիկին Գոհար Լիդուշիկի տատիկը, հա, այսպես, բարև ձեզ, շատ շնորհակալ եմ, որ այստեղ եք, ինչպես է լավ է տրամադրությունը։ Ողջույն, շատ լավ։ Այ մենք ամեն անգամ տեսնում ենք ձեզ, ասում են Լիդուշիկի տատիկը, բայց եթե չասեմ ոչ մեկը չի մտածի, տատիկը ձեզ։ Դուք նաև մանկավարժ եք, այո, եւ այստեղից պատասխանեց ձեր հարցին, նախ ողջունում եմ ձեր հաղորդաշարը, այս նախագիծը հենց հաղորդաշարի անունը արդեն հարցով դիմում է յուրաքանչյուր կնոջ, ուզում եմ պատասխանած լինել, կներեք, որ հենց սկզբից, որ յուրաքանչյուր կին ուզում է մայրանալ առաջնային, որովհետև յուրաքանչյուր կին, երբ ծնվում է, առաջի կողմից լույս աշխարհ է գալիս, նրա գեր նպատակը անպայման մայր դառնալն է, նրա առաքելությունը հենց դա է, եւ յուրաքանչյուր մայր արդեն ինքը մայրանալով պարտավոր է կատարել բոլոր այն պարտականությունները, որոնք դրված են իր ուսերին, եւ այն բացահայտումները, որ անելու են մայրերը, իհարկե հոր հետ միասին ծնողներով համատեղ, բայց բնականաբար էլի արյուծի բաժինը մորն է ընկնում, մայրը
ինքը պետք է հասկանա, թե ի վերուստ ինչ է տրված իր երեխային եւ որ նախասիրությունն է, որ տաղանն է, որ շնորհն է, որ արդեն կա իր երեխայի մեջ եւ պետք է ուղղորդի հենց այդ ուղղությամբ, պետք է լինի նպատակասլաց, հետեւողական, որպեսզի այդ ամեն ինչը ինչ տրված է ավելի վառ ու ցայտուն արտահայտվի։ Կոնկրետ երաժշտության թեմայով ես կարող եմ ասել, բնականաբար շատ տեղերում հնչել է այդ նախադասությունը եւ Լիդուշիկը ինքն է անձամբ ներկայացրել, որ առաջինը նկատել է տատիկը եւ այդ պարտականությունը կարծես Լիդուշիկի մամայի հետ կիսել եմ ես, մայրը ուսանողուհի էր, բնականաբար ես արդեն երկրորդ этаպով ուզեցել եմ մեծացնել մեր փոքրիկին, օրորոցից պետք է սկսել, ինչպես նշեց մեր հարգարժան հոգեբանը, այո, 4 սահմանավորված վիճակում արդեն երեխան ի վիճակի է լսել երաժշտությունը, նա ընկալում է, լույս աշխարհ գալով հենց առաջին օրվանից, պետք չի որ սպասենք նա կղգղա, խոսի եւ այլն, հենց առաջին օրվանից օրորոցից մայրը պետք է օրորոցային երգի իր երեխայի համար։ Եվ եթե հիմա շատ մեր 21-րդ դարում այս խնդիրներով ծանրաբեռնված, եթե մայրը ժամանակը չի գտնում այն գուրանքի հոգատարության եւ եթե դրանով զբաղվում է տատիկը կամ դայակը, ով պարտավոր է երեխային անպայման օրորոցայինով քնացնել, որովհետեւ օրորոցայինն է, որ երեխայի ամբողջ ներաշխարհը, նյարդային համակարգը հանգստացնում է եւ երեխան լսելով արդեն ձևավորում է դե մնացածը հետ։ Իդեպ հարը մի բան ասեց օրորոցային երգերի պահով, ես հիշեցի, ուրեմն շատ փոքր եմ լինում եւ այդ օրը մայրս ինձ թողնում է տատիկիս տանը, որպեսզի ես մնամ այնտեղ, առաջին անգամ է դա լինում, տատիկս երկար տանջվում է, որ ինձ քնացնի եւ ես չեմ քնում, ոչ մի կերպ, վերջապես տատիկս զանգում է ու ես անընդհատ կրկնում եմ խոխա, տատիկս զանգահարում է մայրիկին, ասում է ինչ է ուզում քո երեխան, միայն այդ բառերն է կրկնում, մայրս ասում է չես հասկանում, պետք է արի իմ սոխակը երգես, որպեսզի երեխան քնի, նոր այդ ժամանակ տատիկը երգում է եւ ես վերջապես քնում եմ։ Քո դեպքում Քրիստինա հասկանալի է, պարզ է, բայց շատ լավ, օրորոցայինից պետք է սկսել, քանի որ մեր ժամանակը շատ չի, մենք երևի մի քիչ թռիչքով, մի քիչ կանցնենք եւ կսկսենք այնտեղից, երբ հայտնաբերվեց, երբ կարելի է տեսնել, որ երեխան հատուկ ունակություններ ունի եւ երգի ասպարեզում երաժշտության կարող է ներկանալ, սա կարող է լինել իր համար հիմնականը։ Սկսենք ձեզանից Լիդուշիկի օրինակով, հետո արդեն որովհետև շատ երեխաներ են ձեր ձեռքի տակում խնդրեմ։ Ուրեմն ասեմ, որ ինքս մանկավարժ լինելով եւ դա մեր փորձի մեջ ապացուցված է, բացի այն, որ մենք բոլորս կարդացել ենք, գիտենք, մեր մասնագիտությամբ մենք պարտավոր ենք երեխային այն ինչ ուսուցանում ենք, ուղեկցենք երաժշտությամբ, ըստ ինձ, որովհետև երբ երեխային տալիս ես որևէ հանձնարարություն եւ նրան խստորեն պարտադրում ես, որ այդ հանձնարարությունը ինքը կատարի մինչեւ վերջ, հույս չունենաք, որ նա կկատարի, որովհետև չի կարելի այդպես։ Պետք է երեխային շատ նրբորեն, դիվանագիտորեն մայրը մոտենա կամ հենց հանձնարարող մեծը եւ կոնկրետ մի փոքրիկ օրինակ կարող եմ բերել, եթե 1.5 տարեկան երեխային կամ 2 տարեկան երեխան խաղացել է կառուցողական կամ խաղալիքներով որևէ բան ու թողել է շպրտված հատակին կամ որևէ տեղ եւ եթե պարտադրում ես հենց հիմա հավաքի մինչեւ վերջին կտորը հավաքի դիր համապատասխան տեղում, երեխան կարող է չհարանալ ու հակառակ ռեակցիայով քեզ պատասխանել։ Իսկ երբ դու կարող ես մի փոքրիկ խաղ խաղալ, որպես մայր կամ դայակ ու ասես, այ ես մի սիրուն երգ եմ երգել, դու շատի լսի, հենց երգը կավարտեմ, տեսնենք ես արագ կվերջացնեմ, թե դու արագ կհավաքես։ Երեխան ինքնաբերաբար ինքը սիրով դա կկատարի եւ լսեց երաժշտությունը։ Ոչ մի մայր թող չասի, որ ես վատ եմ երգում, չկա այդպիսի բան։ Բոլորն է շատ լավ են երգում, պարտադիր չի նոտաները արտաբերել ճիշտ, պարզապես հոգով երգեն, զգացմունքով տան երեխային եւ այդ ամեն ինչը կստացվի։ Երգը, երաժշտությունը, այն երեխան, ով ոտք է դնում երգի աշխարհ, երաժշտության աշխարհ չի կարող վատ մարդ մեծանալ։ Շատ շնորհակալ եմ, խնդրեմ Կարինե, հոգեբանական տեսանկյունից այստեղից երբ կարելի է նկատել, որ շատ ճիշտ ասաց Տիկին Գոհարը, բոլոր երեխաներին պետք է, բայց ամեն դեպքում կան երեխաներ, որոնք ունեն այդ ունակությունները կամ դա իրենցն է կամ որ չունեն։ Երբ պետք է հասկանալ, զգալ եւ ինչ օրինակներով։
ճիշտ ասած, վառ օրինակը այն է, որ նախկինում մեր հանրապետությունում, նախկին սովետական միության ընթացքում կային դպրոցներ երաժշտական, որտեղ կարծես թե այդ մշակույթը զարգացած էր մեզանում եւ ինքնըստինքյան ծնողները երեխաներին ուղղորդում էին, այսինքն ուղարկում էին այդ դպրոցները եւ արդեն այնտեղ հայտնաբերվում էր երեխայի սերը ու ուղղվածությունը։ Բայց այսօր ավելի քիչ են, թե ծրագրերն են ծանրաբեռնված, չեն մասնակցում, գուցե այդ կարևորությունը կորցրել է եւ կարծում եմ, որ այսինքն շատ անհատական ծնողի վրա է։ Շատ անհատական է եւ ինչպես բացատրեց Տիկին Գոհարը, ուրեմն դա միայն ծնողի հետեւողականությամբ։ Եթե մենք բաց թողնենք, թե երեխան որ ասպարեզում սեր ունի, որ գիծն է նրան հետաքրքրում, դա սխալ կլինի եւ ինչպես ես սկզբում նշեցի, ինչպես մայրը, ծնողը կամ մեծահասակները ուրեմն ինչպես սերմանում են, այնպես սկսում է երեխայի մեջ զարգանալ։ Շնորհակալ եմ։ Տիկին Ռուզաննա, ես ուզում եմ դուք այսինքն եւ որպես այդ հրաշալի բառերի խոսքերի հեղինակ եւ նաեւ որպես սոցիոլոգ այս դեպքում յուրաքանչյուր ծնողի համար սա գաղտնիք չէ, որ իր երեխան ամենա գուցե երգում է շատ լավ, իրեն թվում է, որ սա իսկապես ամենալավ կատարումներ տվյալ երգի, այլ ինչպես կարելի է եւ կամ գուցե սոցիոլոգիական որոշակի վերջին ավելի ժամանակների վիճակագրություն կա, ինչպես են հասկանում, որ այս երեխան պետք է շարունակի, որ սա իր ասպարեզն է։ Ուրեմն ցանկացած երեխայի մեջ կա եւ նպատակասլացություն եւ աշխատասիրություն եւ բնատուր տաղանդ, այսինքն այն երեխայի մոտ ու մոտ ի վերուստ է տրված այդ տաղանդը, ցանկացած օբյեկտիվ եւ սուբյեկտիվ խոչընդոտներ կարողանում է հաղթահարել այդ եւ երեխան եւ երեխայի ծնողը։ Իսկ միայն ասենք աշխատասիրությամբ, եթե չկա տաղանդ, նա չի կարող հաղթահարել։ Ուղղակի այստեղ կարելի է ավելացնել, որ երեխաների համար մեծ ստրեսներ են այդ մրցույթները, որ կարելի է ասենք այդ մրցույթների ընթացքում երեխաները ընկճվում են, մոտները դեպրեսիվ ֆոն է առաջանում, ուղղակի պիտի անդադ իրենց, ասենք, հուսադրեն եւ երգերը ընտրվեն այնպիսին, որ ասենք երեխաները կարողանան դա գեղեցիկ մատուցել եւ ավելի ցանկալի կլինի, որ ասենք նաեւ մեծ տեղ տան թե սկսնակ երեխաներին, որոնք նոր են ուզում մտնել շոու բիզնես մանկական եւ նաեւ սկսնակ հեղինակներին, չասել, այսինչ հայտնի երգիչի երգն է, իմ երեխան կամ իմ թոռնիկ այդ երգը պետք է երգի, որովհետեւ երբեք չես իմանա, թե երգը ինչ հաջողություն ում կբերի եւ ինչքան ժամանակ կմնա հեռուստաէկրաններին։ Շատ շնորհակալ եմ, մինչև Հռիփսիմեին խոսքը տալ է, մենք հիմա 1-2 րոպե ոնդմիջեն գովազդային հոլովակներ դիտենք, որից հետո եւ այս հարցի պատասխանը եւ նաեւ շատ հետաքրքիր ու հոգեբանական առումով կարծում եմ շատ լուրջ հարց է մրցույթները եւ երգի երաժշտության եւ ընդհանրապես ամենատարբեր մրցույթները, որ հիմա կազմակերպվում են, սրանց պետք է հատուկ ուշադրություն դարձվի, որովհետեւ այնուամենայնիվ ամենակարևորը երեխայի մեջ այդ մանկությունը վայելելու ձգտումը, ցանկությունը պահպանելն է։ Հիմա 1-2 րոպե միջեն գովազդային հոլովակներ դիտենք ու վերադառնանք։ Համեցեք ուղիղ եթերում հայկական երկրորդ հեռուստաալիքի Ինչ ուզում կինը նախագիծն է, այսօր խոսում ենք շատ կարևոր մի հարցի մասին, երգերը, որոնք մանկական երգերը իսկապես կան եւ ցանկալի է, որ երեխաները հենց այս երգերից սկսեն։ Մասնագետներն են մեր տաղավարում, կներկայացնեմ մեկ անգամ եւս 1-2 րոպեից համեցեք գովազդ։ Ես փոքրիկ մի աղջիկ, իմ անունը Աշխենիկ, կանֆետից Ձամոնից շատ եմ սիրում խաղալիք։ Լիմպոպո մանկական կենտրոնը հրավիրում է իր աշխարհ բոլոր 1.5-ից 6 տարեկան փոքրիկներին։ Շաբաթը 6 օր 8:30-ից մինչև ժամը 19։ Հասցեն Արաբկիր 39 1B։ Հաղորդմանն աջակցում են Շուշան, աքսեսուարների խանութ սրահը, NN գեղեցկության սրահը, Միլի Մարեցի խանութ սրահ, հագուստ գործնական ու հաջողակ կանանց համար։ Դասական կոստյումներ, այդ թվում Ջինո Անջելի դասական կոստյումների հայտնի բրենդի ողջ տեսականին միայն այստեղ։ Երեկոյան չկրկնվող զգեստներ հայտնի եվրոպական արտադրողներից, նաև պայուսակներ, աքսեսուարներ։ Ուշադրություն, տեսականին այստեղ թարմացվում է 15 օրը մեկ։ Սայաթնովա Նալբանդյան փողոցների խաչմերուկ, Միլի Մարեցի։ Այցելեք, եղեք ինքնատիպ, ընդգծելով ձեր հմայքը։
Իդեալ համակարգը ներկայացնում է աշխարհահռչակ եվրոպական ընկերությունների պաստառների 2011-2012 թվականների նորագույն հավաքածու։ Հայաստանը դու ես։ Շարունակվում է ինչ է ուզում կինը նախագիծը հայկական երկրորդ հեռուստաալիքի ուղիղ եթերում, սիրելի հեռուստադիտողներ, այստեղ մեր տաղավարում են Կրթության գիտության նախարարության Կրթության ազգային ինստիտուտի երաժշտության մասնագետ երգահան Հռիփսիմե Ղրիմյանը, փսիխոտիկ առաջին փսիխոտիկ էպիզոդի կլինիկայի սոցիոլոգ իրավաբան, երգերի խոսքերի հեղինակ Ռուզաննա Զոհրաբյանը, Տիկինգո Հարը, Լիդուշիկի տատիկը, մանկավարժ մասնագիտությամբ եւ Կրթության ազգային ինստիտուտի հոգեբան Կարինե Խուդաբախշյանը։ Մենք շարունակում ենք, որպեսզի ժամանակն օգտագործենք, Հռիփսիմե, խնդրեմ, երաժշտությունը, այդ հակումները երաժշտական երբ կարելի է հայտնաբերել եւ ինչպես անել, որ այստեղ չսխալվել, հա, որտեղ ինչ որ մենք լսում ենք հաճախ նաեւ եթերից, այդ երգերը կարող են երեխաները երգել եւ Ես արդեն ինչ-որ առումով շեղում է։ Իրոք այդպես է Լիլիթ ջան, որովհետև հոգեբանն էլ նշեց, որ դեռևս մինչև երեխայի ծնվելը մայրը պետք է լսի լավ երաժշտություն, որովհետև ինչպես շատ գիտնականներ պարզել են, արդեն դա փաստացի տվյալներ են, երեխաները լսում են, արձագանքում են երաժշտությանը դեռ նախածննդյան շրջանում։ Ուստի արդեն դեռ վաղ տարիքում երևի թե կարելի ասել առաջին բառերի հետ, երբ առաջին անգամ երեխան խոսում է, իր առաջին բառերն է արտաբերում, նա կարող է եւ արդեն միանգամից երգել, թեկուզ այսպես առանց բառերի, ուղղակի նաեւ նորից հոգեբանը նշեց, որ կարող է երեխան ճիշտ չուղղորդվի, ինչպես կարելի է անել, իհարկե ծնողը ունի դերը, մեծ դեր ունի ծնողը կարող է ուղղորդել, բայց քանի որ այդ երեխան արդեն հաճախում է նախադպրոցական հաստատություն եւ հետո նաեւ դպրոցական հաստատություն, ուստի կան շատ լավ մասնագետներ, պետք է հետևողական լինեն, այո, այդ երաժշտության դաստիարակը, դպրոցում մասնագետը պետք է ուղղակի հետևողական տեսնեն, այդ երեխան ինչ ընդունակություններ ունի, արդյոք նա կարող է երգել, թե ուղղակի այսպես խաբուսիկ տպավորություն պետք է թողնեն, որ իրոք նա երգում է եւ հետո երեխան բախվի շատ լուրջ խնդիրների եւ պարզվի, որ նա լավ չի երգում, դա շատ մեծ հարված կլինի նրա համար։ Ասում են, որ մանկական երգերը ավելի քիչ են հիմա ստեղծվում եւ այդ պատճառով շատ հաճախ կա այդ խնդիրը, ես որքան տեսնում եմ չկա, այնուամենայնիվ այդ արտահայտությունը դուք էլ երևի շատ հաճախ լսել եք։ Իրոք կարելի ասել կա այդ խնդիրը Լիլիթ ջան, քիչ են ստեղծվում, երևի այստեղ շոու բիզնեսի խնդիրներ են, այդպես կարելի է բացատրել։ Երևի թե այն երգահանները, որոնք ստեղծագործում են, իրենց ավելի հարմար է ստեղծագործել արդեն կայացած շոու բիզնեսի արտիստների հետ, բայց նրանք չեն մտածում, որ չէ, որ այդ արտիստը փոքրուց է, չէ, ձևավորվում որպես արտիստ, պետք է փոքր տարիքից աշխատել եւ ինչու՞ չէ լավ երգ գրել հենց փոքրիկների համար։ Շատ լավ, որ ես ուզում եմ այ մենք գործնական, հա, օրինակներով։ Ես գիտեմ, որ Ռուզաննա Զոհրաբյանի եւ Հռիփսիմե Ղրիմյանի բնականաբար շատ շատերը գիտեն երգերը, որը անընդհատ հնչում են, դե եթե նախադպրոցական հիմնարկներում հնչում են, արդեն բոլորի տներում դա անընդհատ լսվում է, չէ՞։ Մայրիկները, տատիկները, ծնողները, տան բոլոր անդամները շատ ավելի լավ գիտեն բնականաբար այս երգերը։ Այ ձեր համատեղ արդեն բավական երկար ժամանակ է, 4 տարի համատեղ համագործակցում ենք Ռուզաննայի հետ, չգիտեմ, շատ արգասաբեր եղան այս 4 տարիները, 2 տասնյակից ավել, շատ ավել կարելի ասել, երգեր ենք ստեղծել այս 4 տարվա մեջ։ Կարող եք առանձնացնել։ Առանձնացնենք ռոբոտ տատիկի երգը, հենց ինքը վերնագիրը հուշում է, թե ինչ հետաքրքիր է, այսպես արդի թեմա է մտցրել Ռուզաննան, հիմա կպատմի ինքը երևի տեքստից։ Ամեն երգի բառ գրելուց առաջ ես մտածում եմ, այ ինչը կարող է երեխայի հոգում փոթորիկ առաջացնել, հուզել եւ ասենք հետաքրքիր լինի նաեւ ունկնդրի համար, մեծերի համար։ Ռոբոտ